Այո, մարդ չկա հիմա տանը, մենակ պարոն Կարապետյանն է, այնպես որ ոչ մի բան չեն հայտնաբերել, ոչ մի բան այդպես էլ պետք է լիներ, չեն առգրավել։ Ուզում ասեմ, հերթական իրանց շոուն է, էլ։ Ինչ կարգավիճակ ունին Արեգ Կարապետյանն այս բանով, թե նախ Արդեն հայտարարություն եղել է, որ ԿՀՀ-ն թույլ տվեց մեղադրանք առաջադրել, մեղադրանք է առաջադրված եւ խափանման միջոցն գիտեք, այդ 1 միլիարդը։ Իսկ ոչ մի բան, ասում եք, չեն տարել տանից։ Ոչ, Իսկ չէին ինչ էլ են կարող տանել։ Ո՞վ է իմանում, նրանց մեր տուն էլ են եկել, իրենք էլ չգիտեն ինչ են փնտրել։ Նկատի ունեմ Չեմ համակարգիչներ են կարող ասել։ նայել, ինչ են նայել։ Չեմ կարող ասել, ներսը չեմ եղել, էլի։ Պարոն Ղազինյան, իսկ որ ասում եք հավանաբար անձեռնմխելիությունից զրկելու հարցով, այսինքն դուք Չէ, չէ, ասում եմ հավանաբար այդ գործով։ Հա, այն Անձեռնմխելիությունից իրեն զրկել է արդեն ԿՀՀ-ն։ Դե Ուղղակի ոնց որ կալանավորման թույլտվություն չի տվել։ Շատ լավ, իսկ շատ լավ, իսկ ինչպես եք ընդհանուր առմամբ գնահատում այս պրոցեսը։ Վախ, ուրիշ ոչ մի բան։ Հաղթող իշխանության ճակատների մեջ հերթական վախերն են։ Եթե չեմ սխալվում, արդեն երրորդն է խուզարկությունը Կարապետյան այս տանը, այնպես որ դուք էլ Նարեկին, թե պատկերացրեք։ ընդհանուր Կարապետյան։ Չէ, Նարեկ Կարապետյանը։ Եթե չեմ սխալվում, մի հատ եղել էր հեցի ժամանակ, ժամանակ բերել, եթե չեմ սխալվում, երրորդն է։ Իսկ դուք ինչ եք կարծում, կամ տեղեկություններ ունեք, եթե արդեն խորհրդարանը ձևավորվի, աշխատանքը սկսվի, կալանքի հարցով հնարավոր է միջնորդությունը բերի գլխավոր դատախազը խորհրդարան։ Չեմ կարող ասել, խորհուրդ կտամ չբերեն, որովհետև, գիտեք, ԿՀՀ-ի հարթակը այլ է քննարկելու այնտեղ, նամանավանդ որ ԿՀՀ-ն երբեք համաձայնություն չի տալիս բաց։ Ես օրինակ իմ գործով պնդեցի, որ բաց լինի, չհամաձայնվեցին։ Խորհուրդ չեմ տա, որովհետև այդ բոլոր գործերը, որոնք կան, այդ թվում նաև պարոն Կարապետյանինը, իրենք ծիծաղի առարկա են դառնալու ուղղակի, էլի։ Իսկ ազգային ժողովում գիտեք ոնց է քննարկում, այո, հարց պատասխաններով, նաև այն անձ, ում նկատմամբ այդ մեղադրանքը կա, ինքը իրավունք ունի խոսելու, մի խոսքով, հրապարակայնությունը շատ մեծ է։ Իսկ Անցնված ժամանակահատվածի մասին կուզեի խոսել, պարոն Ղազինյան, մեկ օրից ձևավորվում է նոր խորհրդարանը, որտեղ պետք է ներկայանար նաև Նարեկ Կարապետյանը։ Բայց ինչի ներկայանար, ներկայանալու է։ Ներկայանալու է երևի։ Սա համարում եք որպես դրան ընդառաջ նոր ճնշումներ եւ ինչպես եք մեկնաբանում, մենք մի քիչ շուտ։ Երբ որ մարդ դժվար հասկանալու այդ խնդիրը ունենում, այդ արդեն իր պրոբլեմն է։ Լավ, այսքանից հետո չհասկացան, որ այդ ձեր ասած ճնշումները չի աշխատում։ Ուղղակի չի աշխատում։ Մեր ուժից ոչ ոք ոչ վախենում է նստելուց, ոչ վախենում է խուզարկությունից, ոչ վախենում է գաղտնալսումներից։ Ուզում ասեմ, անիմաստ զբաղմունք, տեսնում եք այդ պետական ռեսուրսի վատնման կլասիկ ձևը։ Ամբողջ իրավապահ մարմիններին մի հատ էս կողմ, մի հատ էն կողմ, առավոտյան, եթե չեմ սխալվում, արդեն քանի ամիս է այդ հակակոռուպցիոնը համար մեկի տակ է աշխատում, այս ամբողջ իրավապահ մարմինները, այնպես որ Այսինքն, պարոն Ղազինյան, դուք համարում եք, որ այս ամբողջ պրոցեսը ձեր թիմակիցների նկատմամբ քաղաքական հրահանգով է Իհարկե, տեղի ունենում։ բնականաբար, եւ մեկ մարդու։ Մնացածը բոլորը կատարողներ են, թող ոչ մի քիչ չթվա, իրենք ինչ-որ բան են որոշում։ Իսկ բացի քննչական կոմիտեից ԱԱԾ-ից էլ կային այսօր։ Չեմ տեսել, ես եկել եմ, արդեն գնացած են եղել։ Նարեկ Կարապետյանից։ Կտեսնեմ ես իհարկե, բայց այս պահի դրությամբ չեմ տեսել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։